Օրվա լրահոսում անցուդարձ անելու ժամն է կենտրոնի եթերում մամուլի ու սոցանցի թոփ թեմաներն են ապրիլի 5-ի ուշագրավ լուրերը բարի երեկո։ Արցախից Հայաստան հնարավոր կլինի մեկնել խիստ անհրաժեշտության դեպքում բնականաբար ռուս խաղապահների միջոցով։ Առողջական խնդիր եւ բժշկական օգնության կարիք ունեցող անձանց տեղափոխությունը Հայաստան կկազմակերպի Կարմիր խաչի միջոցով, Արցախի պետնախարարն է տեղեկացնում։ Ինչպես հայտնի էր դարձել ավելի վաղ, ադրբեջանցիները թույլ չեն տվել Գորիսից Արցախ տեղափոխել մոտ 3 տասնյակ քաղաքացիների։ Ռուս խաղապահներն են փորձել տուն հասցնել արցախցիներին, սակայն ճանապարհի փակ հատվածում ադրբեջանցիները արգելել են տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Մի քանիսի ինքնազգացողությունը վատացել է նրանց Ստեփանակերտի հիվանդանոցեն ուղեկցել ադրբեջանցի բժիշկները, այնուհետև պատմել են, որ իրենց շատ լավ են ընդունել Ստեփանակերտի հիվանդանոցում։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Աննե Առավոտյան ավտոբուսից տեսանյութ հրապարակել։ Հեմի ավտոբուս ժողովուրդ սաղ եկան Գորիս ահուզում են քինան տներավը, մինի ծնողնա պիս, մինի խոխանանը, մինի մարդը, մինի կնեգը թողում չնցնենք։ Ժողովուրդ մենք ապրադիքյան Գորիս տահունց։ Ստեփանակերտը կոզում։ Պաթորք թողում չի։ Գորիս Ստեփանակերտ մայրուղու արգելափակված հատվածից հիվանդանոց տեղափոխված 4 կանանցից 3-ն այսօր դուրս են գրվել, մեկը մնում է բժիշկների հսկողության տակ, տեղեկացնում է Արցախի առողջապահության նախարարությունը։ Մարդու իրավունքների հանձնաժողովի նիստում տեղի ունեցած աղմկոտ միջադեպը դեռ շատ ջուր կքաշի։ Թագուհի Թովմասյանն ասել է, որ ԿՊԱԿ-ները ոտնահարել են ընդդիմության տեխնացու իրավունքները, խախտել են էթիկայի վարք ու կանոնի բոլոր հնարավոր նորմերը։ Նման պահվածքն ըստ падգամավորի չպետք է մնա անպատիժ։ Երեկվա տեղի ունեցածը պատմական հայտարարություն էր, եւ ես համարում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանի ընտրությունը այդպիսի մտնոլորտում չպետք է անցներ, որովհետեւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամ մավորները ակնհայտ ոտնահարեցին մյուս տեխնացու իրավունքները, խախտեցին ազգային ժողովի պատգամավորի էթիկայի վարքականոնի բոլոր հնարավոր նորմերը եւ նաեւ սահմանափակեցին խոսքի ազատությունը։ Եվ մենք քննարկել ենք առաջին բանը, առաջին քայլը, որ արվելու է, դա պետք է գլխավոր դատախազին գրություն ուղարկենք եւ պահանջենք քրեա իրավական բնույթի գնահատական, որովհետեւ Արթուր Հովանեսյանի կոնկրետ առարկներում կար հանցակազմ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը Թագուհի Թովմասյանին է մեղադրել կատարվածի համար, այնպես որ փոխադարձ մեղադրանքների պակաս չունենք։ Ինչպես ասվել է, երբ ես մտածում էի, որ հասել եմ հատակին, ներքևից ինչ-որ մեկը թակեց։ Արդյունքում այժմ մարդու իրավունքների եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը ապալեգիր իմացրեց ինքն իրեն, ի ցույց դնելով նախ իր անտեղյակությունը շարքային ընթացակարգային հարցերի շուրջ եւ ինչն ամենաառանցքայինն է, ծրագրված կերպով հնարավորություն տվեց եւ հետո էլ որևէ կերպ չխոչընդոտեց ու չսաստեց տեխնացուի կողմից հայ ժողովրդին ադրբեջանա-թուրքական անվանելը, այսպիսով որպես այժմ մարդու իրավունքների եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։ Պետք է ասնագրեմ, որ հանձնաժողովի ընդդիմադիր նախագահը ծրագրված չի ապահովել նիստի բնականոն ընթացքը, իր գործողություններով հնարավորություն է ստեղծել վիրավորել հայ ժողովրդին ու ծաղրել մարդու իրավունքները։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները տեսակցել են 44-օրյա պատերազմից հետո գերեվարված, ապա Ադրբեջանում 20 տարվա ազատազրկման դատապարտված Լիբանանահայ Վիգեն Էլկուկջանին։ Փաստինֆոյի հարցմանն ի պատասխան հայտնել են Կարմիր խաչից։ Նա գերեվարվել էր Եռակողմ հայտարարությունից ժամեր անց, երբ Մարալ Լաջարյանի հետ Բերձոր ապա Շուշի էին գնացել անձնական իրերի հետևից։ Մարալը Լիբանանի կառավարության ջանքերով ազատվել էր ադրբեջանական գերությունից։ Սպահանի փոխնահանգապետը հերքել է Իրանի պաշտպանության նախարարության օբյեկտներից մեկի վրա հարձակման լուրը։ Նա նշել է, որ 3 գիշերը սպահանում որևէ անվտանգային միջադեպ չի եղել եւ հրապարակված լուրերը ճիշտ չեն։ Թալիբանն աֆղան կանանց արգելել է աշխատել ՄԱԿ-ի հաստատություններում, Գուտերեշը դատապարտել է այս որոշումը։ Նա Թվիտերում գրել է, որ եթե այս որոշումը չչեղարկվի, ապա կարող են զրկել կենսական անհրաժեշտության օգնությունից։ Էրդողանը հայտարարել է, որ իր դռները փակ են Թուրքիայի Միացյալ Նահանգների դեսպանի համար։ Ավելի վաղ դեսպանը բանակցություններ էր վարել ընտրություններում ընդդիմության միասնական թեկնածու Քեմալ Քılıçdaroğlu-ի հետ։ Ընդդիմադիր թեկնածուն ամերիկյան դիվանագիտական առաքելության ղեկավարի հետ հանդիպել էր վերջինիս նախաձեռնությամբ։ Ինչ են գրել թերթերը ապրիլի 5-ին, ուշագրավ լուրերը հենց հիմա։
Ժողովուրդը գրում է. Ապրիլի 11-ին Երևանի քաղաքապետարանում կայանալիք արտահերտ նիստն իրականում տեղի չի ունենա։ Խոսքն այն նիստի մասին է, որտեղ իբր թե պետք է ընտրեին Երևանի նոր քաղաքապետին։ Ավականու իմ քայլը խմբակցությունը որոշել է գնալ այլ ճանապարհով։ Որոշում է արկա, որ ավականու անդամները չեն գնա, չեն գրանցվի նիստին եւ հետեւաբար նաեւ քվորում չեն ապահովի։ Արդյունքում կունենանք մի իրավիճակ, երբ Լևոն Հովանեսյանը կմնա եւ կղեկավարի այնքան ժամանակ, մինչեւ տեղի կունենան Երևանի ավականու հերթական ընտրությունները։ ԿՊԱՄ մերձ մեր աղբյուրներն ասում են, որ այս պահի դրությամբ իշխանական կամ վերնախավում որոշված է, որ այդ ընտրություններն արտահերտ կերպով չեն լինի, այլ կօգտագործեն այլ ընթացքում առկա ժամանակը, որպեսզի լավ աշխատեն եւ սեպտեմբերին կարողանան մասնակցել ընտրություններին Տիգրան Ավինյանի դեմքով։ Սա է իշխանությունների այս պահի ծրագիրը։ Հրապարակը գրում է. Ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովում ԿՊԱԿ-ների 3 պահպանվածքը մեր տեղեկություններով հրահանգվել է անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Վարչապետն է հանձնարարել, որ հնարավորինս մեծ թվով ԿՊԱԿ-ան падգամավորներ մասնակցեն նիստին եւ թեկուս սադրանքների գնով մեծ շոու ստանան, որը հանրությանը մի քանի օր էլ կշեղի սահմանային իրավիճակից, մասնավորապես տեղ գյուղում ադրբեջանցիների առաջխաղացման փաստից։ Ժողովուրդը գրում է. Ազգային անվտանգության ծառայության միջնորդության հիման վրա հակակոռուպցիոն դատարանը 2 ամսով երկարացրել է գործարար Դավիթ Գալստյանի պատրոն Դավոյի Կալանքի ժանկետը։ ԱԱՑ-ն նրան կալանավորել է հունվարի 23-ին ԱԱՑ-ում քմբող քրեական գործի շրջանակներում։ Դավիթ Գալստյանը մեղադրյալի կարգավիճակ ունի նաև ՊՆ նախկին նախարար Դավիթ Տոնոյանի քրեական վարույթի շրջանակներում, անպիտան հրթիռների գործով, որն արդեն քմբում է հակակոռուպցիոն դատարանում։ Քրեական գործի շրջանակներում մեղադրանքի առաջադրվել 7 անձի, այդ թվում ՊՆ նախկին նախարար Դավիթ Տոնոյանին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Ստեփան Գալստյանին։ Հրապարակը գրում է. Հունիսի 30-ը արտակարգ իրավիճակների նախարարության աշխատանքի վերջին օրն է։ Գերատեսչությունը հուլիսից կգործի ներքին գործերի նախարարության կազմում։ Փրկարար ծառայությունն արդեն անցել է նորաստեղծ նախարարության կառավարմանը, ասաց այնի խոսնակ Հայկ Կոստանյանը, նշելով, որ նախարարությունը լուծարվելու է հունիսի 30-ին, եւ այս պահին նախարար Արմեն Փամբուխչյան աշխատանքի է հաջախում սովորականի պես։ Թեև մեր աղբյուրներն ասում են, որ նրան նախարարությունում վաղուց չեն տեսել։ Հարցրինք, ինչ պլաններ ունի Փամբուխչյանը։ Մեր տեղեկությունը նրան առաջարկվել է վարչապետի խորհրդականի պաշտոնը, որքանով է ճշմարտացի դա։ Նկատենք, որ վերջին շրջանում Փաշինյանի մոտ ընդունված պրակտիկա է դարձել պաշտոնաթուխներին իրեն խորհրդական կարգելը։ Օրինակ Շիրակի նախկին մարզպետ Նազելի Բաղդասարյան, նախկին փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյան։ Երեկ էլ տեղեկացանք, որ Երևանի նախկին քաղաքապետ Հրաչյա Սարգսյանն է դարձել Փաշինյանի խորհրդական։ Հայկ Կոստանյանը մեր հարցինի պատասխան նշեց, որ տեղյակ չէ։ Ժողովրդում կարդում ենք. Երեք ազգային ժողովում ձևավորված 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովեր այցելել Արտակին գործերի նախկին նախարար Զոհրաբ Մնացականյանը։ Նա ազգային ժողովում է եղել ժամը 11-ից եւ նիստը տևել է մինչեւ 16-ը։ Նրան падգամավորները տարբեր հարցեր են ուղղել, թե որպես դիվանագիտություն նախկիներից ինչ է ստացած եղել եւ արդյոք դիվանագիտության մեջ եղել են այնպիսի սխալներ, որոնք կարող էին ունենալ վատ հետևանքներ։ Հարց է հնչել Արտակին դիվանագիտության ոլորտում արդյոք ինչ բացթողումներ կամ քայլեր են եղել, որոնք կարող էին նպաստել պատերազմին։ Ամեն շաբաթ այս հանձնաժողովը նոր մարդկանց է կանչելու տարբեր հարցադրումներ անելու համար։ Այսինքն ինտենսիվ խուլ է սկսվել եւ ցանկանում են շաբաթը գոնե 2 մարդ հրավիրել հանձնաժողով, որպեսզի ցանկալի արդյունքի հասնեն։ Պենտագոնը հայտարարել է Ուկրաինային 2.6 միլիարդ դոլարի ռազմական օգնություն հատկացնելու մասին։ Փաթեթը ներառում է նաեւ զինամթերքի մատակարարում, հակահրթիռային պաշտպանության եւ հրթիռային համակարգեր։ ԱՄՆ նախկին նախագահը դատարանում իրեն մեղավոր չի ճանաչել 34 կետով։ Քաղաքական գործչին մեղադրանքի առաջադրվել առաջին կարգի բիզնես փաստաթղթեր կեղծելու համար։ Թրամփին առաջադրված մեղադրանքներով սպառնում է 136 տարվա ազատազրկում։ Վերջին օրերին համացանցում կայծակնային արագությամբ տարածվեց Հռոմի Ֆրանցիսկոս Պապի լուսանկարը, որտեղ նա սպիտակ երկար բաճկոնով է։ Նկարին հետևեց հարցերի տարապ. դրեսկոդիչ շեղում նոր ոճաբան, թե ոգեշնչում Ռիհաննայի Սուպերբոլ շոուի բեկ պարողներից։ Օգտատերերն ավելի շատ չէին հավատում, որ պատկերն իրական է։ Ֆրանսիայի բանակում մտադիր են պահեստազորայինների տարիքը հասցնել 70-ի, հայտարարել է Ֆրանսիայի պաշտպանության նախարարը։ Ֆրանսիական լրատվամիջոցները նշում են, որ մինչև այժմ Ֆրանսիայում պահեստազորայինների առավելագույն տարիքը 65 էր։ Այսպիսով, օրինագծի համաձայն 2030 թվականին Ֆրանսիայի պաշտպանության բյուջեն պետք է կազմի 69 միլիարդ եվրո, այս տարի այն կնահատվում է 43.9 միլիարդ։
Forbes-ը ներկայացրել է արևմտյան շոու բիզնեսի միլիարդատերերին, առաջին հորիզոնականում Սթիվեն Սփիլբերգն է 4 միլիարդ դոլար կարողությամբ։ Նրան հաջորդում է աֆրոամերիկացի հաղորդավարուհի Օփրա Վինֆրին։ Երրորդ տեղում ռեփեր Ջեյզին է, չորրորդում 42-ամյա աստղ Քիմ Քարդաշյանն է, նա ունի 1.2 միլիարդ դոլար, սակայն կարողությունը նվազել է։ Նախորդ տարի կազմում էր մոտ 2 միլիարդ։ Երջանիկ հնգյակը եզրափակում է Ռիհանան։ Եղանակ ապրիլի 6-ից 8-ը առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 նիշ։ Օրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ երեկո է մաղթում, կհանդիպենք վաղը նույն ժամին կենտրոնի եթերում։